Ողջույն, Անտիֆեքի եթերում հյուրընկալել եմ իրավապաշտպան Արցախի նախկին օմբուդսմեն Ռուբեն Մելիքյանին։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Մելիքյան, մենք այսօր ականատես եղանք Երրորդ Հանրապետության պատմության մեջ աննախադեպ մի բանի, երբ իշխող ուժի ներկայացուցիչը Արթուր Հովանիսյանը սպառնաց մի թեկնածու Էդգար Ղազարյանին, որ նա լեզուն կկտրի իր դիրքորոշման համար։ Նաև ակոժները։ Այո։ Ինչի մասին է սա վկայում, առհասարակ ինչու են ձեզ իշխանության ներկայացուցիչները այսպիսի նյարդային արձագանք ցուցաբերում, հատկապես վերջին հորերին, իրենց հանդեպ հնչող քննադատությունների վերաբերյալ։ Այո, այսօր նույնիսկ ԿՊԱ-ականների համար ռուսերեն բառ օգտագործեն, պերեբոր կարելի է համարել այն հարցերը, որ ես չեմ հիշում, որ նրանք անգամ երբ որ պարլամենտում ծեցու ջարդ էին անում, նման ձևակերպումներ չեմ հիշում, որ տալիս լինեին։ Ինչից ամեն ինչ սկսվեց, Էդգար Ղազարյանը իր խոսքում իր կարծիքը արտահայտեց, որ 2018 թվականը եղել է ադրբեջանա-թուրքական հեղափոխություն, իմ կարծիքով ավելի քան համուզիչ, ավելի քան լայն ժողովրդականություն վայելող բնութագիր է, հաշվի առնելով ընդհանրեն այն, թե ինչ տեղի ունեցավ այդ ամենից հետո, ովքեր շահեցին։ Հաստատ հայ ժողովուրդը չի շահել, հայ ժողովուրդը կորցրել է, միայն և միայն կորցրել է։ Շահեցին թուրքերը, ադրբեջանցիները և ԿՊԱ-ականները։ Այս տեսանկյունից կարծում եմ շատ բնականոն և նույնիսկ կարելի էր դրան ուշադրություն էլ չդարձնել, դրանից կարծեք թե ինչ-որ պատրվակ սպասելով միանգամից ոգևորվեցին, նիստին ներկա ԿՊԱ-ականները, ի դեպ ոչ միայն հանձնաժողովի անդամներ և ցավոք սրտի նիստին ներկա էին միայն ԿՊԱ-ականներ և հանձնաժողովի նախագահ, պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչ Թագուհի Թովմասյանը, որևէ այլ ընդդիմադիր ներկա չէր, որը շատ ցավալի է։ Եվ այս պայմաններում Արթուր Հովանիսյան կոչեցյալ այդ պատգամավորը, լեզուդ կկտրեմ, ակաժներդ կկտրեմ, այդպիսի, և շատ այլ բաներ, դրանք ուղղակի ամենացցուն արտահայտություններն էին։ Առաջին հետևությունը, որ կարող ենք անել, որ ժողովրդավարության դրոշի ներքո իշխանության եկած մարդիկ, խոսք արտահայտելու համար սպառնում են լեզուն կտրել, այն էլ հրապարակավ, այն էլ ամենաբարձր ամբիոնից, կարելի ասել։ Մի մարդու, որը ընդդիմադիր երկու խմբակցությունների, այսինքն Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիների մանդատն ունեցող քաղաքական ուժերի կողմից ներկայացվել է որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու, որը իր կարծիքն է հայտնում։ Եվ ժողովրդավարության հետ ինչ-որ առնչություն ունեցող ցանկացած մարդ պետք է իմանա, որ խոսքի ազատությունը որպես ամենակարևոր հենասյուն ժողովրդավարության, և դա բազմաթիվ աղբյուրներում է առկա, եվրոպական դատարանի որոշումներից մինչև մասնագիտական տեսական գրականություն, որ հատկապես քաղաքական խոսքը, որտեղ խոսքի ազատությունը միայն քաղաքական խոսքին չի, որ վերաբերում է, շատ լայն հնարավորություն է տալիս մարդկանց, այդ թվում նաև կոշտ քննադատություններ, այդ թվում նաև վիրավորական ձևակերպումներ թույլ տալու, դա շատ ուղիղ է նշված։ Նույնիսկ ԱՄՆ-ում Թրամփին ես հիշում եմ, թե ինչպես էին անգամ պիտակավորման, երանգավորման քննադատում։ Միացյալ Նահանգներում խոսքի ազատության չափանիշները ավելի լայն են, քան Եվրոպայում, բայց անգամ Եվրոպայում սա միանշանակ ընդունված բան է, որ եթե դու իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ ես, ապա պետք է հանդուրժողականություն ունենաս, զսպվածություն ունենաս, քեզ քննադատող անգամ կոշտ, անգամ վիրավորական խոսքի նկատմամբ, դա միանշանակ է։ Եթե դուք դա վիրավորական եք ընկալում, դա ձեր պրոբլեմն է, ինչպես և ցանկացած այլ քաղաքական իշխանության պրոբլեմն է, որ նա պետք է հաշտվի դրա հետ, որովհետև որն է դրա տեսական հիմքը, որ իշխանությունը միայն վայելքները չեն, միայն ժողովրդի հաշվին աշխատավարձը չի, գործողումները չեն արտասահման դրանից բխող բոլոր բարիքներով, ծառայողական մեքենաները չեն և հանրային այլ բարիքները չեն, դրա կողքին դու պետք է նաև զսպվածության ավելի մեծ չափանիշ ապահովես և այսպիսի այլանդակություն, այսպիսի ադրբեջանա-թուրքական
լինելու մասին էր խոսքը գնում, հեղափոխության, այլ ոչ թե ինչ-որ այլ բնութագիր էր տրվում, բայց այս մարդիկ ապացուցեցին, որ իրենց ուժը, քաղաքական ուժը լրիվ տեղավորվում է ադրբեջանա-թուրքական մշակույթի մեջ, որտեվ մենք նույն պատերազմից, թե 44-ը, թե քառորյա գիտենք, որ ականջ կտրել է նրանց համար ընդունված սովորություններ, եւ այս լեզվամտածողությամբ մարդիկ են այնտեղ նստած, որոնք որ այդ սահմանային իրավիճակներում, երբ որ զսպիչները վերանում են եւ դու ասում ես այն ինչ որ քո մտքին է, խոսում են ակնաշ կտրելու մասին, ոչ միայն լեզու կտրելու մասին։ Փաստացի Արթուր Հովանիսյանը ընդօրինակում է իր թուրք կոլեգաներին, կարելի ասել։ Նա թուրքական մշակույթի, ադրբեջանա-թուրքական մշակույթի կրող է։ Թշնամու հետ վերաբերմունքի ադրբեջանա-թուրքական մշակույթի կրող է, այսպես կարող ենք բնութագրել, եւ դա ոչ միայն հաստատեց Էդգար Ղազարյանի բնութագիրը, այլև շատ ավելի ամուր դարձրեց այն։ Ինչու են նրանք ճղաձգված։ Գիտեք, Մհեր Սահակյանի դեպքը, այնուհետև հաջորդ օրը Ալեն Սիմոնյանի լղտի վարքագիծը, խուլիգանությունը, իրավաբանորեն դա դասագրքային խուլիգանություն է, որտեվ հանրային վայրում մարդու վրա ներողություն թքելը, որը նա չհերքեցի դեպ, դա դասական խուլիգանություն է։ Այսինքն, եթե նա հակադարձ էր, ինչի իրավունքը նույնպես չուներ, այսինքն կարող էր նա քաղաքացու հետ խոսել, փորձեր բացատրել, եթե իհարկե համաձայն չէր, ուցե համաձայն էր այդ ձևակերպման հետ, եւ նա ընդհանրապես այսպես ներքին հոգեբանական խնդիր ուներ դա ցույց չտալու։ Որևէ այլ բանաներ, ներողություն անգամ եթե հարված էր, այդ աստիճան ծանր չէր լինի արարքը, քան այս մարդուն հրապարակավ ստորացնելու գործողությունը այն էլ Երևանի ամենակենտրոնական հատվածում, այն էլ օգտագործելով պետության հաշվին աշխատավար ստացող թիկնապահների, որոնց խնդիրը բացառապես նրա անվտանգությունը ապահովելն է, այլ ոչ թե նրա կողմից հանցագործություն կատարելու օժանդակող դառնալն է։ Այդ մարդիկ են հանցագործ, եթե նրանք իհարկե պատկերացնում են այդ պահին նա ինչ է անելու, այսինքն եթե նրանք իմացել են, որ նա ասում է ձեռքերը բռնի այս գործողությունը կատարելու համար կամ ենթադրել են, նրանց առարկն են խուլիգանությանը, օժանդակությունը։ Այս ամենը ցույց է տալիս, որ նրանք շատ լավ գիտակցում են, որ նրանք օր-օրի կորցնում են իրենց հանրային աջակցությունը։ Իսկ նրանց միակ ուժը դա մոլորության վրա հիմնված, ֆեյք նյուզի վրա հիմնված, ոչ բարեխղճության, այսպես շատ մեղ ձևակերպ օգտագործում, վրա հիմնված ձևով ձեռք բերված խաբեությամբ, մոլորությամբ, վստահությունը չարաշահելով ձեռք բերված հանրային վստահության որոշակի պաշարն է։ Եվ եթե անգամ մենք ընդունենք, որ 2021 թվականին նրանց ձայն է տվել 680,000 քաղաքացի, ինչը ես մեծ խասկացով եմ վերաբերվում այդ թվին, բայց իհարկե թիվը փոքր չի եղել։ Այնուամենայնիվ լեգիտիմ չեն։ Այնուամենայնիվ այս թիվը կարծում եմ այսօր այն աստիճան է նվազել, որ այսպես դիալեկտիկայի օրենքներից մեկն է, չէ՞, քանակական փոփոխությունները որակականի վերածելու օրենք կա, որ այդ քանակական փոփոխությունը աստիճանական նվազում արդեն որակյալ է դարձել, նրանք այդ աջակցությունը չունեն, որ կարող են, որ կարծում են, որ կարող են ունենալ։ Այստեղից էլ ճղաձգությունները, այստեղից էլ ոչ հավասարակշիռ պահվածքը։ Նրանք արդյոք իրենց պահում են վստահություն ունեցող մարդկանց, վստահություն ունեցող քաղաքական ուժի պես, ամենևին ոչ։ Այսպես շատ ներողություն ես բառը պետք է օգտագործեմ, այսպիսի ղզիկություն կարող է իրենց թույլ տալ մարդ, որը վստահ չէ իր վրա, որը կորցրել է իր հոգեկան անդորը, որ իր հոգեկան հավասարակշռությունն է կորցրել։ Գիտեք, իհարկե հարմատությունը չգիտեմ որքանով է ճիշտ, բայց գերիների նկատմամբ, գերիներ որպես կատեգորիա, գերիների նկատմամբ կամ անօգտական մարդկանց նկատմամբ, այդ թվում նաև գերիների, կանանց, երեխաների նկատմամբ, իրենց ինքնահաստատվելու, ով է ինքնահաստատվում, ով է, ինչպիսի մարդն է իրեն թույլ տալիս ինքնահաստատվել, այն մարդը, որը որ ինքնահաստատման կարիք ունի, այսինքն նա այլ ոլորտներում գիտակցում է, որ ինքը իրենց ոչինչ չի ներկայացնում։ Երբևէ մենք տեսել ենք, որ իրեն հարգող որևէ մարդ այդպես իրեն պահի, կարծում եմ ոչ, նույնը սա է, նույն օրինակ Մոնթեն, որի մասին մենք շատ ենք խոսում,
հայտնի էր որպես մարդ, որը որ ամենախիստ ձևով կպատժեր նրան, ով գերիու նկատմամբ անօրինական ու անօրինական, չասեմ, սխալ կպահեր իրեն օրինակ։ Գերի օրինակը դրա համար են բերում։ Հիմա նրանք քաղաքացու ձեռքերը բռնում են, անօգնական վիճակ են նրան բերում և այսպիսի այլանդակություն են անում նրա նկատմամբ։ Այն քաղաքացու, որին իբրև թե սիրում և խոնարհվում էին։ Դե ես չգիտեմ, իրանք ու մեն սիրում ու մեն խոնարհվում, ես չեմ կարծում, որ դա որևէ մեկի մտքով անցել է, որ դա այլ բան է, քան քաղաքական տեխնոլոգիան։ Ես կարծում եմ, նրանք այդ էմոցիոնալ կողմից միշտ են հեռու եղել, բայց այո, կարելի է ձեր ասացի հետ համաձայնվել։ Տեսեք, պարոն Մելիքյան, Սիմոնյան Ալենը ստեղության ոչ միայն չհերքեց տեղի ունեցած, այլև ասաց, որ յուրաքանչյուր լկտիություն իրենց բառերով ձևակերպված պատժվելու է, այսինքն թարգմանաբար սա նշանակում է, որ լավ եմ արել ու էլի անելու եմ։ Արդյոք Նասրանով ուղերձ չի հղում, որ Հայաստանում սկսվում է ռեպրեսիաների մի նոր շրջափուլ այլախոհների և այլ կարծիք ունեցողների նկատմամբ։ Շատ հնարավոր է դա, շատ հնարավոր է դա, կապրենք կտեսնենք ինչ կստացվի այս ամենից, բայց նորից ասեմ, քաղաքացու գործողությունը որևէ կերպ արգելված չէ։ Քաղաքացիները իրավունք ունեն կատարել այն ամենը, ինչ արգելված չէ։ Այո, կարող են որոշակի խմբեր, օրինակ, բարոյական հարթության մեջ դրա հետ չհամաձայնվել։ Հնարավոր է դա։ Բայց օրենքով արգելված չէ, իսկ քաղաքացում դու չես կարող արգելել, կատարել մի բան, որը օրենքով արգելված չէ։ Եվ լկտիությունը որն է, կամ օրինակ երեք Պետրոս, ինչ աներ, մի խոսք ուրիշ, Ղազարյան, Ղազարյանը Վլադիմիր Վարդանյանի հետ հարցազրույցի ժամանակ որպես շարք է դիտարկում երեք գործողությունները՝ Մհեր Սահակյանի և Վլադիմիր Վարդանյանի միջադեպը, հաջորդ օրը Ալեն Սիմոնյանի միջադեպը, բայց այսպես է բնութագրում, ասում է. Հայհոյեց բութ, հայհոյեց, բացատրում է ինչ հայհոյել է, ասեց դավաճան, եղբայր, հայհոյեց բառը, իշխան եք դուք լայնացնում, դա ամենևին հայհոյանք չի, դա գնահատողական պիտակում է, որի իրավունք ունեն քաղաքացիները։ Յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի այն քաղաքական իշխանության ներկայացուցիչներին, որոնք որ այդ պահին իրականացնում են իր երկրի կառավարումը, ցանկացած պիտակում տալու։ Եթե դա, դու կարելի է այդտեղ որոշակի ինչ-որ բարիզբունի մասով, հայհոյանքների մասով վիճելի համարել դա, բայց եթե բարեզբունի իմաստով հայհոյանք, կամ ինչպես ընդունված է պաշտոնական փաստաթղթերում համարել սեռական բնույթի հայհոյանք չի դա համարվում, այդտեղ ընդհանրապես վիճելու բան չկա։ Այնտեղ նորից ասեմ, կարելի է նաև բարավիճել, բայց դա մի կողմ թողնենք։ Եթե այդպիսի բան իրենից չի ներկայացնում, առհասարակ վիճելու բան չկա։ Որևէ ժողովրդավարական երկրում դա չի կարող արգելված համարվել։ Այ եթե օրինակ Ալեն Սիմոնյանը այդ քաղաքացուն հարված էր, վնաս հասցներ, կարելի էր մտածել հոգեկան խիստ հուզմունքի վիճակում հասցված վնասի մասին մտածելու համար, որովհետև ինքը հոգեկան խիստ հուզմունքի մեջ ընկավ եւ այլն, մտավորապես այնպես, ինչպես Արթուր Դանելյանի հետ եղավ, երբ որ նրան առաջի հարվածը ներեցին, ասացին, դե հոգեկան խիստ հուզմունքի վիճակում են հայտնվել, դա կարելի է քննարկման առարկա դարձնել, բայց անգամ այդ դեպքում պետք է քաղաքական պատասխանատվություն լինի։ Այսինքն այստեղ մենք գործ ունենք նրա հետ, որ այս մարդիկ ոչ միայն չեն ստանձնում քաղաքական պատասխանատվություն, այլև դա համարում են ընդունելի վարքագիծ։ Եվ նույն Վլադիմիր Վարդանյանը, որ երեկ ՀՄԿ-ի եթերում ներկայանում էր, որ մոտարապես նա էր իր ասելիքը, որ դե լավ, ԿՊԿ-ականները, այո, մարդիկ կան, որ իրենց վատ են պահել, բայց ես, որ ինձ վատ չեմ պահել այսքան ժամանակ, ես երբեմն այսպիսի բան արել, ես երբեմն նման բան արել, ես դատապարտում եմ ցանկացած տեսակի բռնություն, դա վատ է, վատ է, վատ է, անգամ Պետրոս Ղազարյանն էր ստիպված այդ հարցը տալ, բա Ալեն Սիմոնյանի դեպքը, եւ նա ընդամենը պատասխանում է, գնացեք Ալեն Սիմոնյանից հարցրեք։ Իսկ այս երկակի ստանդարտները այնքան ակնհայտ են, որ մարդիկ, որոնք որ փորձում են ինչ-որ կառուցել արժեքային համակարգ, մի ավազահատիկի հարվածով այդ ամենը փլվում է։ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ նաև Փաշինյանի որդու Աշոտ Փաշինյանի վրա է հարձակում իբրև թե տեղի ունեցել,
Այնուհետև Վահագն Ալեքսանյանը նույնը կրկնեց, Տարոն Չախոյանը, սակայն այսօր Փաշինյանի որդին հայտարարեց, որ ստեղության իշխանության ներկայացուցիչները ստում են և իր նկատմամբ որևէ քաղաքական բնույթի հարձակում տեղի չի ունեցել։ Ինչով է ձեզ սա պայմանավորված, արդյոք պայմանավորված է հենց այդ ցայտնոտային իրավիճակով, որում նրանք գտնում են, որ այսպիսի էժանագին և բավականին հեշտ հերքվող սուտ են տարածում։ Դե օրինակ դրա հետևանքը որ եղավ, որ հետ բերել չես կարող, որ դա հնարավորություն տվեց նույն Պետրոս Ղազարյանին կառուցել 3 էլեմենտից բաղկացած համակարգ, որ սա 1, նա 2, սա 3, Ալեն Սիմոնյանի դեպքը հակառակ ձևով ներկայացնելով։ Էս ինչ է կատարվում, սա հիմա ինչքան էլ ուզեն հերքեն, մարդկանց դա հասել է, այսինքն դժվար է ասել։ Թե Աշոտ Փաշինյանը հերքեց, ընդ որում հերքեց, ու իշխանական մամուլով, այնպես չէ, որ այլ կերպ հերքեց, իրենց ընտանիքին պատխանող թերթի միջոցով կարծեմ չէ, դա դուրս եկավ։ Իմոտ նույնիսկ այնպեսի տպավորություն ստեղծվեց, որ Փաշինյանի ընտանիքը փորձում են դիմադիր լիդեր ձևավորել նոր, որովհետև ոնց որ ընդդիմության մոտ չի ստացվում, Աշոտ Փաշինյանը այսօր այսպես շատ ընդդիմադիրների մոտ թիվ 1 այսպես գործիչը կարծեք թե դարձավ։ Չեմ կարող ասել, ինչ է կատարվում այսպես կուլիսներում ԿՊԱ-կանների, բայց այն, որ Ալեն Սիմոնյանի վարքագիծը նորմալ չի ընկալվել, կարծում եմ Նիկոլ Փաշինյանի մոտ, այսպիսի հետևություն կարող ենք անել, որտեւ նա իրեն արդարացնելու համար փաստորեն անիմաստ տեղը օգտագործեց, ինչ որ չգիտեմ, գոյություն ունեցող թե չունեցող, կարող է այդ մարդը ընդհանրապես որևէ հարված չի ստացել, այսինքն ձևակերպումից այնպես չէ, որ ես հարված եմ ստացել, բայց ոչ քաղաքական։ Քո ինչ գործն է մարդը, մասնավոր մարդու մասին է խոսքը։ Կարծում եմ, դա իրեն բնորոշ ղզիկություն է, շատ կներեք, նորից այս բառը օգտագործելու համար, իրեն արդարացնելու համար, ասել, որ տեսեք, սա շարք է, սա կազմակերպված է, այդպիսի ակնարկներ անել, որ ես ինչ անեմ եւ այլն։ Եվ դա կարծեք թե առանձնապես դուր չեկավ նշված մարդկանցից, նաեւ նկատեցի, որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր հանդես եկել, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը 1001-ի հանդես գալի հայտարարությամբ, կարծում եմ, նաև չեմ բացառում, որ ստիպված կլինեն ԿՊ-ն արձագանքի նաև Ալեն Սիմոնյանի այս վարքագծին, որը բոլոր տեսակի անգամ նրանց ունեցած ցածր չափանիշներից ցածր էր։ Պարոն Մելքյան, առադառնանք Արցախում տիրող իրավիճակին, դուք եղել եք Արցախում մարդու իրավունքների պաշտպան, այսօր դուք ինչպիսի տեղեկություններ ունեք Արցախում կատարվողի մասով և ինչ կանխատեսումներ ունեք այս աղետալի իրավիճակի համատեքստում։ Շատ կարող եմ խոսել, տեղեկությունները առանձնապես դրական իհարկե չեն, ամեն դեպքում մարդիկ պահպանում են իրենց ամրությունը, այդ մարդիկ այն նույն մարդկանց ծերունդներն են և այն նույն մարդիկ են, որոնք որ անցել են 90-ականների այդ ծանրագույն շրջանով, բայց գիտեք, շատ դրա մասին խոսել չեմ էլ ուզում, որովհետև միևնույն է հետևությունը մեկն է, միայն և միայն Հայաստանում ադրբեջանա-թուրքական հեղափոխության արդյունքում իշխանության եկած մարդկանց հերացնելու դեպքում է, որ մենք ունենք Արցախյան հարցի քիչ թե շատ հայանպաստ լուծման հնարավորություն, այդքան բան։ 2018-ին տեղ ունեցավ այդ աղետալի իրողությունը, իշխանազավթումը և կարող ենք արդյոք այսօր փաստել, որ արդեն 5 տարվա արդյունքում այս իշխանությունները հետևական կերպով սկսեցին իրականացնել այն, ինչի դեմ իրենք իբրև թե պայքարում էին։ Այս հարցին էլ փորձեմ կարճ պատասխանել, տեսեք, նրանք ովքեր էին, նրանք ժողովրդավարության դրոշի ներքո հանդես եկող մարդիկ էին, և նրանք ըստ էության իշխանությունից հեռացրեցին մարդկանց, ովքեր որ ավելի ազգային արժեքների կրող մարդիկ էին և այդպես էին ներկայանում։
Եվ լինելով ժողովրդավարության դրոշի ներքո իշխանություն ստանձած մարդիկ, թվում է, թե նրանք պետք է քայլ առաջ անեն ժողովրդավարության, բայց նրանք հենց իրենց արժեքներն են ոտնահարում։ Տեղունեցավ հակառակը։ Տեղունեցավ հակառակը, գիտեք, դա նույնն է կլինել, որ ազգային իշխանությունը մեկ էլ որոշեր, չգիտեմ, պայքարել ազգային լեզվի դեմ, ազգային մշակույթի դեմ, ազգային արժեքների եկեղեցու դեմ, այդ նույն բանը կլիներ, այդ լրիվ նույն բանն է ստացվում։ Այսինքն դու կտրում ես այն ծառը, որի վրա դու նստած ես, եւ եթե ոչ կարճաժամկետ, ապա միջնաժամկետ եւ երկարաժամկետ առումով, սա ուղղակի չի կարող հետևանքներ չունենալ այս մարդկանց համար։ Հարցոք իրենց կողմից մոլորության ենթարկված հանրությունը չի տեսնում դա։ Հանրությունը այստեղ ես չեմ կարծում, որ գլխավոր գործող անձն է, գլխավոր գործող անձը հանրային ուժերն են, առաջերտին քաղաքական ուժերն են, եւ ես կարծում եմ, որ հանրությունը, եթե բարենպաստ իրավիճակ լինի, եթե քաղաքական ուժերը գործընթացներ իրականացնեն, դա չգիտեմ ճիշտը երբ է, հիմա է, մի ամիս հետո է, երբ է, ես լրիվ ես վստահություն ունեմ, որ հանրությունը դրան ակտիվորեն կմասնակցի, եթե այդ գործընթացներն իրականացնեն հանրության մոտ վստահություն ունեցող պարտության խորհրդանից չհանդիսացող լիդերների կողմից։ Որպես իրապաշտպան, վստահաբար հիշում եք, որ թեկուզ նախկին իշխանության ժամանակաշրջանում կարող էր կամայական մի ծառ կտրվել կամ ոստիկանը սովորական քաղաքացու վրա ձայն բարձրացներ եւ դա կվերածվեր այսպիսի համազգային մի աղմուկի, այդ ժամանակվա այսպես կոչված պսևդո քաղհասարակության կողմից, որոնք հետապնդում էին իրականում քաղաքական շահեր, ինչպես ցույց տվեց ժամանակը։ Այսօր մենք տեսնում ենք, որ ըստեղության քաղհասարակություն կարելի ասել չկա, որովհետև իշխանության ներկայացուցիչները ամենաթողության վարքագիծ են դրսևորում բոլոր հարցերում, սկսած բնապահպանական հարցերից, վերջացրած մարդու իրավունքների ոլորտում, հա։ Ինչ անելիք ունի ընդդիմությունը, ինչ անելիք ունեն այն բոլոր այն մտածող անհատները, թեկուզ հանրային դաշտում, ովքեր տեսնում են այս ամենը։ Դե, գիտեք, այդ համակարգը մի օրվա մեջ չէր ձևավորվել, դա համակարգ էր, այդ պսևդո իրավապաշտպանական համակարգը, այդ որպես այդպեսին էր հանդես գալի, ոչ թե առանձին կառույցներ են, որում նրա այնտեղ կային նաև շատ մարդիկ, որոնք որ անկեղծ իրավապաշտպանային են, որոնք որ այս շրջանում նույնպես, հա, այսինքն այստեղ խնդիրը բոլոր մարդկանց չի, որ վերաբերվում է, ուղղակի համակարգներ է դրսի, ուղղակի համակարգ է այդպեսին, այսօր համակարգ չի ձևավորվում, այսօր այնպես է ստացվել, որ ես անգամ չգիտեմ ով է այստեղ մեղավոր եւ արդյոք մեղավոր կա թե չկա, բայց այդպես էլ այլընտրանքային համակարգ չձևավորվեց։ Առանձին ինստիտուտներ են գործում, առանձին հանրային գործիչներ, առանձին մարդիկ, որոնք որ ինչ որ չափով, ես էլ իսկ այդտեղ այդ դասին այդ թվին կդասեի, որ փորձում ենք իրավապաշտպանական ինչ որ գործնություն իրականացնել, բայց դա համակարգային բնույթ ցավոք սրտի չի գրում։ Ինչու, որն է խնդիրը։ Չեմ կարող ասել, ոչ թե չեմ կարող ասել, ոչ թե այն պատճառով, որ չեմ ուզում ինչ-որ մարդկանց նեղացնել, այլ պարզապես ինքս մինչև վերջ չեմ կարողանում հասկանալ, թե այն համակարգը, որ ձևավորվել էր, թե որքանով էր դա հայկական օրակարգ, այսինքն Հայաստանից ձևավորված, եւ որքան արտասահմանից։ Ավելի հակված եմ արտասահմանից ձևավորված լինելուն, այսինքն արևմուտքի պրոյեկտ էր դա, այլ ոչ թե հայաստանյան հակահայ ուժերի։ Նրանք ընդամենը օգտագործվեցին, կարծում եմ։ Իսկ այժմ չկան աշխարհքաղաքական կենտրոններ, որոնք որ այդպիսի գործիքակազմի մշակույթ ունեն կամ այդպիսի գործիքակազմի օգտագործման, չգիտեմ, այսպես ավելի շատ զուտ բարձրաձայն մտքեր, բայց այս հարցը շատ ավելի խորը վերլուծության կարիք ունի։ Արդյոք Հայաստանը շարժվում է հեղափոխական սցենարով, հաշվի առնելով այն, որ իշխանությունները անցնում են բոլոր տեսակի կարմիր գծերը։ Իմ մոտ այն տպավորությունն է, որ իշխանությունները իրենք են մղում ոչ ստանդարտ գործողությունների։ Ձեր հարցի պատասխանն է, իմ կարծիքով այո, դրա տպավորությունը ես ստանում եմ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իմ հյուրներ
իրավապաշտպան Արցախի նախկին ՄԻՊ Ռուբեն Մելիքյանը։